Նոր iPhone 14 շարքի սմարթֆոնները մեծ պահանջարկ չունեն եւ դա պարզ դարձավ դրանց թողարկումից հետո առաջին իսկ օրերին։ Դրանք ավելի վատ են վաճառվում, քան Apple-ի նախորդ տարվա սմարթֆոնները։ Ավելին, iPhone 14 շարքի թողարկումից հետո iPhone 13-ի պահանջարկը մեծացել է, ինչը հանգեցրել է դրա թանկացմանը։ Որոշ ուսումնասիրություններ ցույց են տվել, որ անցյալ տարվա iPhone-ների գները նույնիսկ գործածված եւ նորոգված հեռախոսների դեպքում բարձրացել են միջինը 11%-ով։ Նշվում է, որ շատերը նախընտրում են iPhone 13-ը նույնիսկ գործածված եւ նորոգված վիճակում, ու անգամ գնի բարձրացումը հաշվի առնելով, քան նոր iPhone 14-ը։ Ամերիկյան Apple ընկերությունը 2023-ին կթողարկի iPhone ականջակալների շարք եւ համակարգչային պարագաներ USB Type-C-ով, գրում է Bloomberg-ը։ Հրատարակության խմբակի խոսքով ամերիկյան ընկերությունը ստիպված կլինի թարմացնել իր արտադրանքը եւ հեռախորհրդարանի ընդունած օրենքին համապատասխանելու համար։ Նշվում է, որ 2023 թվականի վերջին կներկայացվի iPhone 15-ը, որը Apple-ի սմարթֆոններից առաջինը կլինի, որը կստանա USB Type-C Lightning միակցիչի փոխարեն։ Հաջորդ հիվ կներկայացվեն AirPods, AirPods Pro եւ AirPods Max անլար ականջակալների նոր սերունդները։ Հիշեցնենք, որ Եվրամիությունում վաճառվող ամբողջ էլեկտրոնիկան USB Type-C լիցքավորիչների միասնական ստանդարտին փոխանցելու օրենքը ընդունվել է 2022 թվականի հոկտեմբերի սկզբին։ Samsung-ը թողարկել է 4K հեռուստացույց 5000 առավելագույն պայծառությամբ 120 Hz հաճախականությամբ եւ ընդամենը 20 մմ հաստությամբ։ Արժողությունը 2 միլիոն ռուբլի։ Հեռուստացույցը հագեցած է 98 դյումանոց միայն LED մատրիցով, 4K լուսաչափով եւ 120 Hz պատկերի թարմացման արագությամբ։ Հեռուստացույցն առաջարկում է 160 000 պայծառության մակարդակ, 14 բիթանոց գունային գոտի։ Հեռուստացույցն ունի Google Stadia ամպային խաղերի ծառայության աջակցություն, որը կդադարի գործել 2023 թվականի հունվարից։ Google-ի խելացի ժամացույցներին օգտատերերը երկար են սպասել, սակայն միայն հիմա է ընկերությունը վերջապես պաշտոնապես ներկայացնում դրանք։ Pixel Watch-ը աչքի ընկնում բավական վառ էկրանով, բայց աշխատանքի հուսալիությունը եւ որոշ այլ բնութագրեր կարող են հիասթափեցնել ձեզ։ Ժամացույցը բավական գեղեցիկ տեսք ունի։ Pixel Watch-ն ունի Always On Display աջակցություն, սակայն գործառույթն է, որը հնարավորություն է տալիս էկրանին ցույց տալ անհրաժեշտ ինֆորմացիան այն ժամանակ, երբ էկրանն ինքը անջատված վիճակում է եւ մարտկոցից գրեթե չի ծախսում հավելյալ էներգիա։ Կորպուսը չժանգոտող փոփոխ տիցե եւ արտադրվում է 3 գույնով՝ ամփայլ ծև, փայլեցված արծաթագույն եւ շամպայնի երանգով ոսկեգույն։ Ժամացույցն ունի նաեւ բարձրախոս եւ խոսափող, ինչի շնորհիվ այն կարելի է գործածել հեռախոսային խոսակցության համար։ WhatsApp հավելվածի օգտատերերն այսուհետև բջջային սարքերից օգտվելիս հնարավորություն կունենան միմյանց ուղարկել զանգի հղումը։ Նմանատիպ գործառույթ առկա է նաև FaceTime, Zoom եւ նման այլ հավելվածներում։ Որոշ օգտատերերի մոտ զանգերի հատվածում կհայտնվի ստեղծել հղում զանգի համար գործառույթը, ընդ որում այն կգործի հավելվածի բոլոր օգտատերերի համար, անգամ եթե նրանք նշված չեն կոնտակտային ցանցում։ Նոր գործառույթը դեռ մշակման փուլում է եւ առաջիկայում հասանելի կլինի։ Այս գործառույթից բացի ներկայացվել է եւս մի նոր հնարավորություն։ Շուտով WhatsApp-ի օգտատերերը կարողանան տեսազանգ իրականացնել 32 օգտատիրոջ հետ։ Չինական ընկերությունը Դուբայում փորձարկել է էլեկտրական թռչող տաքսի, ցուցադրելով ֆուտուրիստական տեխնոլոգիաներ, որոնք մի օր կարող են տեղափոխել մարդկանց։ XPeng X2-ը, որը մշակել է Guangzhou-ում XPeng Inc-ի ավիացիոն մասնաճյուղը, աշխարհում թռչող ավտոմեքենաների տասնյակ նախագծերից մեկն է։ Նրբագեղ մեքենան կարող է տեղափոխել 2 ուղևորի եւ շարժվում է 8 պտուտակների հավաքածուով։ Ընկերությունը պնդում է, որ դրա առավելագույն արագությունը ժամում 130 կմ է։ Թռչող մեքենան վաճառքում կհայտնվի 2025 թվականին, այն կարժենա մոտավորապես նույնքան, որքան Rolls-Royce-ը։ 2017-ի մարտին չինական NIO ապրանքանիշը դարձել է ռեկորդակիր, չինացի մասնագետների մշակած EP9 հիպերքարը դարձել է ու ամենաարագ էլեկտրական մեքենան, այնուհետև ամբողջ շղթայի ամենաարագ սերիական մոդելը։ Ընդհանուր առմամբ արտադրվել է 1360 ձիաուշը զորությամբ EP9 էլեկտրական հիպերքարի 16 օրինակ, որոնցից յուրաքանչյուրը գտել է իր տիրոջը։ Այս տարի վաճառքի է հանվել 1 մեքենա։ Արտքարի վերածված NIO EP9-ը աճուրդի կհանվի The Market by Bonhams բարեգործական աճուրդում։ Մեքենայի կորպուսը զարդարված է վառ երկրաչափական գրաֆիկայով, նկարչի հեղինակային ոճով։ Արվեստի մեքենան կդառնա ավանդական ամենամի աճուրդի մի մասը, որը միջոցներ է հավաքում Պետերսենի ավտոմոբիլային թանգարանին օգնելու համար։ Աճուրդի կազմակերպիչներն ակնկալում են առնվազն 1 միլիոն դոլար շահույթ։ Nissan ավտոկոնցերնի բոլոր ռուսական ակտիվները ներառյալ Սանկտ Պետերբուրգի գործարանը կդառնան պետական սեփականություն։ Գործարքը ներառում է ակտիվները 6 տարվա ընթացքում հետ գնելու հնարավորություն։ Ավտովազը կստանձնի ռուսական շուկայում Nissan ավտոմեքենաների երաշխիքային եւ հետ վաճառքային սպասարկման, նաեւ ճապոնական ապրանքանիշի դիլերային ցանցին պահեստամասերի մատակարարման խնդիրները։ Իսկ Nissan գործարանում արտադրական ցիկլը եւ 2000 աշխատատեղերը կպահպանվեն, խոստացել է արդյունաբերության եւ առևտրի նախարարության ղեկավարը։
Ֆրանսիացի դիզայներ Քրիստիան Լուբուտենը հայտնել է, որ վաճառքում են հայտնվել երեխաների համար նախատեսված կոշիկներ և շների համար նախատեսված աքսեսուարներ։ Lubi Family մանկական կոշիկների շարքը ներառում է կարմիր ներբանո կոշիկների մինի տարբերակները, որոնք բրենդը արտադրում է մեծահասակների համար, հիմնականում սպորտային կոշիկներ և կոշիկներ։ Այս հավաքածուի համար Lubutene հատուկ նախագծել է 3 մուլթերոսների, որոնց պատկերները հայտնվել են կոշիկների վրա։ Կենդանիների համար նախատեսված աքսեսուարների հավաքածուն ներառում է օձիկներ, կապանքներ և թոկեր։